Հատկապես ամրանը համատարած աղբի առկայությունը պատմամշակութային արժեքների պահպանմամբ զբաղվողների ու զբոսաշրջության ոլորտի մասնագետների համար իսկական գլխացավանք է դառնում։ Մեր երկիր այցելող զբոսաշրջիկների մոտ էլ ամոթով ենք մնում, նշում է Տուրիզմի հայկական ինստիտուտի ռեկտորը։ Միացյալ Հայաստան խմբի հիմնադիր Արշակ Զաքարյանն էլ ցավով արձանագրում է. Տեսարժան վայրեր շատ ունենք, սակայն ախտոտվածության պատճառով այդ վայրերն այցելելն արդեն տհաճ է դառնում։ Բանախոսների խոսքով ողբերգություն է ամեն 10-15 մետրի վրա հուշարձան ու խաչքար ունեցող երկրում այդ կառույցների կողքին կենցաղային աղբ ունենալը։ Ախտոտողը մենք ենք եւ հիմնական այցելուներն էլ մենք ենք, ու տարերկրյա զբոսաշրջիկները շատ քիչ վայրեր են այցելում եւ որպես կանոն իրենք չեն ախտոտում։ Վերջերս ցավոք սրտի ճանապարհ են սարքել դեպի Հավուստար, միջև այդ ամենամաքուր երևի վայրերից մեկն է։ Այսօր մեքենայի ճանապարհ են բացել, առաջի բանը որ արել են մեր այսպես ասած ուտող խմողները, ընդդեմ գտնվող միակ ջերհորի մեջ լցրել են իրենց աղբը։ Եվ այս տարի ամիլացիներ մի շաբաթ առաջ բոլորը թունավորվեցին, այդ ջրից օգտվեցին, հետո պարզեցին, որ ջերհորի մեջ, նույնիսկ այդ ամենահասարակ երևի ասացվածքը, որ մի թքիր ջերհորի մեջ, որից ջուր ես խմում, մեր տեղացիները չեն պաշտպանում։ Չի լինում, որ մեր տունը հյուր գա և մենք չնախապատրաստվենք, ամեն իր տեղը չդնենք, որևէ բան թափված չլինի։ Մենք պետք է բոլորս գիտակցենք, որ մեր երկիրը մեր բոլորի տունն է և ամբողջ երկիրը մենք կարգ ու կանոնի պետք է բերենք, որևէ տեղ չի կարելի մտածել, որ կարելի թափթված լինի, ախտոտված լինի։ Իսկ ախտոտվածության ու բարձի թողի վիճակի մեջ համոզվելու համար շատ հեռու գնալու կարիք չկա։ Հենց մայրաքաղաքում ոչ միայն առաջին պատահած վայրում աղբ են նետում, այլ անգամ փչացնում սրբավայրերը։ Ավան վարչական շրջանի միակ եկեղեցին, որը վաղուց անուշադրության է մատնված, պատանիների համար դարձել է խաղահրապարակ։ Եկեղեցու պատին նրանք ֆուտբոլի դարպաս են պատկերել։